Բարբոլի սպասնից դեթ Դավիթ Գամես ու խաղում ենք ստանդով 2 մի կմտնենք առաջի խաղը խաղանք հնգնաց հնգնաց այսօր խաղանք մի քանի ռաունդ եւ բաժանորդագրվեք ալիքին մեզ շատ քիչ է մնացել Ընդամենը 2 բաժանորդ, որպեսզի հասնենք 10 բաժանորդ։ Մենք ուզում ենք այս տեղից թիմից ելնենք, սպասենք մի քիչ, թող այն թիմը մարդ մտնի։ Կվանտում։ Մենք հիմա սկսում ավենք խաղալ մի քիչ։ Ծավեն։ Всё. Սկսում ենք սկսող։ Բայց խաղը ինչու՞ սկսավ։ Լավ, մենք խաղանք AKR-12։ Ովքեր սիրում են ստանդով, բաժանորդագրվեք։ Եվ լայք եք այս վիդեոյի տակ հասնենք 5 լայք եւ կհելնի հաջորդ ստանդոֆի վիդեոն։ Всё, դրան էլ ենք։ Մենք մի քիչ վատ ենք խաղում ստանդով։ Նոր ենք մտել, այսքան օրն ենք ընդամենը խաղում, դրա համար էլ այսպես վատ ենք խաղում։ Եվ եթե հասնենք 10 բաժանորդ, 2 տալիս, խաղանք, լավ, կխաղանք, ու շատ վիդեոներ կհելնեն ստանդոֆին։ Ես շատ շուտ եմ ախտում։ Երկնեմ կալար։ Մարդ չկա։ Հինան կտրում։ Հոյ, մեկին խպինք են մեկնել էր այդ սնայպերով։ Վերցնում ենք մենք։ Լավ, կալաշում խաղանք, ծածրինք։ Որոս պրիցել իղ պետ, չի գիտեմ ոնց։ Մեր ընգիրներ ստեղ խպում են։ Սուտում են ստեղ։ Հարցակվում են։ Մեկին փորձենք դանակով խփել։ Բայց ճաստրինք այն հետևին ինն է խփեց մեզի, այն է ջոգեց։ Ինչ Այ այ Հոհո գլխին է նստել Ադե Մենք էլ հələ վերցնենք այդ ձենքը, դրանք էլ չի ձենքը։ Գնացինք։ Ասենք առաջ սպրիցել է լս եկը կարում։ Մեր պրիցելով էչ ենք կարում նորմալ։ Հխում են մի անգամից։ Գնում ենք այս կողմով։ Տանդա։ Հխինք։
Sieben Worte, ich baue die Hütte, was ist baue die Hütte, die ist pink. Da war ja auch das Kreuzchen. Tschüss, das war. Weil. Et mi hoki na çem jokum. Hay mi hoki amnatsi iki khpum. Ya vik ek men kel mi hat ik ban vertsnen. Spas vertsnen u etank spasov. Spas u iras irenk men es martun. Danakov ek anan khartsagin. Ez inch anu. Danakov khpum khpum. Շնասած էսի լավ խաղ չեղա, որ մի հուքի ամնացի։ Բայց հաջորդ խաղում կփորձենք նենց անենք, որ խպեց աղում։ Ունոդեց իրաթմում մի հատ մարդ մտավ, դրա համար էլ հեշտ խպին։ Ու հողթեցինք սանիք, օրնդով, ումինալով խողցում, ես մեր թվում ես եմ 9 կիլ, 26 կիլ արի, ես 9, բայց հաղթեցինք, դրանք մեզ ինչ են տալի, 15-ար գոլ, կոին են տալի, բագոլ չտայն, գալոսովանի է, զական չէ, ես 10 վարկյանից կորդի, Լստո, երկու վսը հինգ է մեր հետ, վսյո, մենակ ես է ենտրի աշխորը, աժդեն ես լետ, մատչ, բոյ է սկսում է մեկ վարկյանից, գնացինք, ու այս խաղը եթե շատ քիլ անենք, մեզի հնարավորա սունդուկ տա, ուտի շատ լավ կլինի, մենք վիդյոյ վերջում չգիտեմ քանի հատ կարանանք բացենք, բայց կբացենք, որովհետև մենք ուզում պես ասած ուզում ենք շատ սկիներ ունենանք զենքի, ամենաշատը կալաշի սկին ունենանք, այս բոյից հետո կմտնենք գունկավարուժենի ու կփորձենք դրան այդպես խաղալ, այսպես գնում ենք առաջ, իշտ այս էլ 20 վարկյանից նոր կսկսի իսկական բոյը, բայց դե հիմա մի քիչ խաղանք, որպես վերնեն ենք բացի, իշկան բոտ կա իրաստումի է, լավ գնում ենք այսպես, հենց մեկը հելում ադեմները սխպում ենք, լավ չասկին, բայց նայք մեր թումն իրաստում հավասար են, այ հավասար բոյ կիթա, Ես դանակով եմ, ես բանով եմ, այյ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 
Ես իմացել եմ, որ պպզած հենց պպզում ես ավելի երկար այս կարում թե ու ավելի հեշտ է լինում խփելը։ Հեսակ փորձենք։ Քե այստուց այն մարդում ստացվավ։ Խփինք։ Զեց։ Պպզած կաստրին հեշտ է։ Նայք մեր ես մարդում 2-3 հոգով հարձակվել են վրեն։ Ուշտը շուխպին զարժոտ են գանում։ Ոս իշտ են սնդակին։ Սկոսեք։ Այս զարժոտ են ալնում։ Սուլավ ֆորմ ենք այսպենց։ 18-11 հաղթում ենք ուտի լովում։ Այս ինչ կողմ խփենք։ Ախ, բզենք ու խփենք ու մի տասակի։ Ու մուրդ ենք անում պուկզած։ Լավ, սվերջինը չինք կողմ խփենք միշտ։
Mein Garage. Der bei euch ist gehoben. Wo ist mein Martin? Mein Hokia. Das war mal das, oder? Ich werde mit dir auch abgegangen, dann möchte ich, hier wie Motto Pingo mal. Oh, diese Kokorin ist mir gar nicht gut. Oh, mein Kitschelein, diese Cookie, bei jetzt hoch, du mit mir gar nicht. Das ist... Und mit dir weiß ich auch als Oberring. Mir hängt da die ganze Zeit in die Tumme. Oder ich darf Bart haben, jetzt kann ich Bart schieben, aber zuerst mal das kaum. Das klingt ganz gut. Aber das tut die Usha dir Chagas. Viele Puppen. So. Puppen und Sachen. Ai, ja weh. Alles sie ja streben und machen. Guck mal. Genau zum Garage. Ich werde keine Acht hingehen ohne eins kaufen. So. Ich habe es mal zum Eid geschaut, mehrmals geschaut als an. Ich will da noch auf den Pinkel, so will ich da noch auf den Pinkel, so. Wenn ich den Link mit dem Kitchen und den Link krank. Ich bin auf den Krawatz, dann muss ich jetzt da noch krank. Hast du das Kino und den Link? Ah, hier steht. Hast du das Kino und den Link? Ich denke, Hamel, ich kann dich über einen Buch füllen, was ich da tue. Genau zum Garage. Aha, streets, aha, streets. Next time I'll look at the one for the one. So, let's go now. Why? Ach, to me, in the back, I'm gonna take a few of the things I think. There's a broken coming. Why? So, ach, to think, Sammy. Zili yese momin alav khaqtsu vaste. Yu arten 17 kilov. Dra hamar like trek. Hom paymal like trek. Tunank mezin kintalis. 17 coin. Shela. Elen kina matlen kina ka varzun yu kichagang. Stand of legends chors says. 4 sezonlar unsuz, 4 tarifi hava zaten. Şimdi inanım. Hiç uşağı batıyor. Ben kanat koyduk. Yarısı ne kadar? Yeş gidem iş kampıdı havank var harsnenk. Aski mi harut koyun. Kanka var. Դնենք ցիկլենք հազահելած աշխարհ, այդ օլտեսի։ Մենակ ցիկլենք խաղում ես աշխարհում, ու տենակ թե մենք ոնց ենք ցիկլ խաղում։ Ուրո՞ւ։ Ես էլ չգիտեմ ոնց եմ խաղում։ Միջինոտ եմ խաղում։ Գնացինք։ Քալ դիա։ Եսի միջ նավի վրա ենք։ Օկե դիշեր ենք։ Dessert ziyor. Ne yaptın? Çünkü temel dronsu olduk. O zaman için şöyle olalım. Davet edeyim.
Ne bilen onları temsilcide. Hiç falan. Şuan peki kırkıştabıyım. Ufağa sıkısılma. Make a more dizine kalmadı demek tamam. Bu sadece neyek Brawl Stars'ı more dizine kalmadı. Kum. Uuu hıpıyım. Փորձենք մի պատրոնով, բայց գլխին տանք։ Ինչ է դեմ էտի զաժումը։ Հելանք։ 5 րոպե է խաղը։ Անեք եք հելեք դեմը։ Ահ, մեզի հետ էի խփում։ Ափսոս։ Nişoy ayetim kahı. Yo, niçacil. Niçacil ko ato vara can sang. Ay, ikan mezi an san. Adın çok çekim, kumkum dağınak dönem için mi bakın? Yok değil. Asasin. Asasin ısı mezi hıfet. Bak biraz mı? Suka yetim. Asasin. Asasin. Kogu yakalım. Laf dedi kata değil sanırım. Elan 20 orten 20 ենք մենք։ Հավ մեզի վերևից են աղպում։ Մենք ես այդ վերևի խպողինք խպենք։ Բա մեր տորածքում, մեր տորածքում։ Всё, данок варинг. Угу. Ну, релав. Всё, хопинг. Ара хейна, хелинде. Олкоши. Ари стеркус сэвэн сэпан. Ամեզի խպեց, ես եսի մինչ մորդը, եսի մինչ չեմ անմանն է, ինչ է դրածը, մեզի խպեց, ոպա, վերևն են աշկիս, չպսի, վաղքար այս ինչ են բանում, այդ մադանակով աստեղ ես լապում ենք, ուղթում են գլխին, չն ասաս գլխին է չկպանք, բայդ են մա, կարվող պինք. Մենք հետևից էտ մենք իչկա, մեզ է վերջը խպին, բայց հետևից էտ մենք ուզում ենք խպենք, դե ինչ անենք, դիկ, որս երկու ուկով էին, ես գիտեմ ենի մեր թմիցա, լավ, եսա դրանք իրանց հալը կտինան, որս դիկ, պատվումերը կտավ, ադե ճանակով Ubiçam, ubiçam, ubiçam.
Kanka diyor. Merhaba nasıl? Bana da o ikili. Aralo. Kırbın. Bak bak öyle kızım kırbın. Lav de kare vuru. Lav era. Da aslında ben skiller alayım. Yegidor tegen kareli asıl esmer ambogç khoghi mej. Dabay mezi mi vantur. 5 coin, 10 coin. Այսօրվա համար այսքանը, ես էլ դարի գամ ես բոլորին հաջողություն։